Ինչպես ավելի վաղ տեղեկացրել են Գերեկ օգոստոսի 25-ին, երգիչ երգահան Հայկոն կդառնար 49 տարեկան։ Այդ առիթով երգչի ընկերները մեծ համերգ էին կազմակերպել, որի ընթացքում կատարել են Հայկոյի երգերը։ Համերգին ներկա եղել Հայկոյի ամենամտերիմ ընկերներն ու հարազատները։ Կատարումներով են ներկայացել Գրիշ Աղախանյանը, Արա Մարտիրոսյանը, Էմին, Էրիկ Կարապետյանը, Սիրուշոն, Արամեն Պետրին և այլք։ Էրիկը չի կարողացել զսպել իրեն և արտասվել է երգելիս։ Հայկոյի նախկին կին Արնայի Սիմոնյանը որդու և քրոջ հետ նույնպես դահլիճում է եղել։ Նշենք, որ Անահիտի քույրը հրապարակումներով էր հանդես գալիս, որոնցից մեկում Հայկոյի վերաբերյալ գրել է հետևյալը. «Ամենա»։ Ելույթ էր ունեցել նաև Հայկոյի որդին, Արմանը։ Նրա մասնակցությամբ նկարահանվել էր Հայկոյի հայտնի տեսանյութ պատգամի շարունակությունը։ Մարիամը նաև այդ տեսանյութն էր հրապարակել իր էջում գրելով. «Չկա աշխարհում նման ցավ»։ Հավելենք, որ ավելի վաղ Անահիտ Սիմոնյանը հրապարակել էր Հայկոյի և որդու լուսանկարը, իսկ դրանից գրել էր հետևյալը. «Ծնունդդ շնորհավոր, իմ հավերժական սեր»։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։